Ողջույններս բոլորին։ Ես նախ ուզում եմ ցավակցեմ այն բոլոր զինվորների ընտանիքներին, ովքեր մահացել են։ Եվ ուզում եմ իմ առաջարկը անեմ անվտանգության վերաբերյալ, թե ինչ կարելի է անել, որ նման դեպքեր չլինեն, եւ ընդհանուր առմամբ մեր առաջնագծի պաշտպանության մասին, հա։ Միանգամից ասեմ, որ այս տեսանյութը չի կրում ինչ որ քաղաքական բնույթ, որպեսզի ես ինչ որ մեկին կպնեմ, նեղացնեմ, հա, փնովեմ, այլ զուտ կրում է օգուտ տալու, թերությունները բարձրացնելու բնույթ։ Ասեմ, որ իմ համար անհասկանալի է, թե ինչպես կարող են մի 10-15 զինվոր հրդեհի ժամանակ գտնվելով առաջի հարկում, բաց դռներով մի տնակի մեջ չկարողանան դուրս գան։ Իմ համար դա հանելուկ է, ճիշտն ասած, ես չեմ հասկանում ոնց կարա դες բան լիներ։ Եվ իմ մոտ կասկածներ են այսպես արտանանում, թե դա կարող էր լինել ճշնամիների կողմից հարված, կամ այլ ավելի վատ տարբերակ, որ իրենց փակել են եւ այդտենց բան են արել։ Լավ, դի թողենք քննությանը, հա, դա ինչ կպարզեն, ոնց ա եղել, չգիտեմ։ Ասեմ, որ այս տնակների վերաբերյալ այն ինչը, որ հիմա պատվիրում են մերոնք Իտալիայից, հա, նույնպես ես չեմ հասկանում, թե ինչու ենք մենք Իտալիայից նման տնակներ պատվիրում։ Չէ՞ որ դա ոչ բարձր տեխնոլոգիա է, ոչ ինչ-որ յուրատուկ բան է, որ մենք ստեղ չենք կարող արտադրել և ինքներս մեզ մատակարարել։ Հանելու կա, որից միգուցե փողի լվացման հարց է։ Երկրորդը էլ ավելի կարևոր բանը, ես չեմ հասկանում, թե ոնց կարելի է զինվորներին տեղավորել մի տնակի մեջ, հա, այս որ պատվիրել են, որ կան են ինչ-որ հիմնականում, որտեղ որ գտնվում են մեր զինվորները, որը որ բաց օթյա է, հա, ասեմ, ցուղակի բաց օթյա դնում են, ու այդտեղ զինվորները տեղավորված են, ապրում են, հա, վերահսկում են սահմանը։ Ես նույնպես չեմ հասկանում, ոնց կարելի է այդպես բան անել։ Ես ուղղակի պատկերացնում եմ մեր ճշնամիների կողմից, թե ինչ հեշտությամբ կարելի է խոցել մեր առաջնագիծը ու առաջ անցնել։ Ասենք այս դրոնները, որը որ հրթիներ են գցում, այդ դրոնը տաս մի երեխայի, որը մի 10-12 տարեկան է, ասես, բալիկ ջան, այս հրթիռը տար գցի այս տնակի վրա, հա, ինքը ասես իր համար խաղալով, սիրուն, կտանիկը գցի այս տնակի վրա, չեղով չզոգացնի հիմնական զինվորներին, հետո էլ մի 14-15 տարեկան երեխաներ, մի 5 հոգով, չգիտեմ, 10 հոգով, ովքեր որ սթրայքբոլ են խաղացել կյանքում մի քանի անգամ, ասեն երեխաներ ջան, գնացեք այս դիրքն էլ վերցրեք, այդ չզոգացված, իրանք էլ ասեն ծիրուն իրանց համար խաղալով կգնան կվերցնեն։ Չգիտեմ, ես տենց եմ տենում մեր պաշտպանության այս իրավիճակը այսօր, և շատ անհանգստացած եմ, և այս տեսանյութը հենց դրա համար է, որ մեր նախարարն է, չգիտեմ, ՊՆ-ն է, աշխատողներն են, ովքեր են, իրանք իրանց այդ կաբինետներից մի հատ իջնեն ներքև, հա, դուրս գան, գնան առաջնագից, ոչ թե ինչ-որ մի հատ առաջնագից, որտեղ լավ սարկած, այ հերթով մի հատ ման գան ու մի հատ պատկերացնեն, էլի, եթե իրանք լինեին ճշնամու տեղը, ոնց կարելի էր գրավել այդ առաջնագիծը։ Եվ իմ առաջարկը հետևյալն է, որ մենք ոչ թե գնենք տնակներ ու տեղադրենք այդպես բաց օթյա, այլ վերցնենք մի տրակտոր, փորենք մի 3 մետրանոց փոս, այդ տնակի նույն չափսերով կառուցվի մի հատ բետոնից, երկաթից տնակ, ջերմամեկուսացվի, գիդրոիզոլացվի, և կրանով կբերենք, դնեն այդ փոսի մեջ, մի մետր էլ հող վրեն կլցնեն, որպեսզի ինքը լինի անվտանգ վայր, որպեսզի ինչ-որ մի հատ երեխա ուղղակի, ում որ չգիտեմ, քեֆը տվել է մեր դիրքը ոչնչացնի, չգա ու սենց ոչնչացնի էլի։ Ինչ ենք մենք դրանով ստանում? Առաջին՝ անվտանգություն, երկրորդը՝ ոչ մի հրդեհ
չի կարող լինել, եթե այնտեղ մի հատ էլ տեղադրում ենք արևային մարդկոցներ եւ ինքը գտնվելով հողի տակ ինքը շատ էներգիա է պաշտպանում, դուրս չի տալի, որտեվ հողի ներքևում այնտեղ տաք է, ձմռանը, իսկ ամառն էլ հով է։ Եվ այնտեղ ընդամենը մի հատ պառավող հոսանքով միացրած, դա բավական կլինի, որ այնտեղ լինի նորմալ ջերմաստիճան։ Ոնց որ տեսնում եք, այդտեղ ոչ մի բարձր տեխնոլոգիա չկա, մենք ցեմենտ ունենք Հայաստանում, երկաթն ունենք Հայաստանում, ամեն ինչն ունենք, ըստ ինձ դա մի քանի ամսում կարելի է այս առաջնագիծ ուղղակի այս ամբողջը սենց կհավորել։ Ինչի մինչև հիմա, 2 տարի անց, ինչ-որ բուտկեք են պատվիրում ու լչեն էլ դրել։ Իհարկե, նման կասկածներ կան ինձ մոտ, որ մեր ՊՆ-ն վերահսկվում է ադրբեջանցիների կողմից, ոնց է վերահսկում, չգիտեմ, միգուցե էքստրասենսների միջոցով, հա, մի տարբերակ, որ մարդիկ ուղղակի նստեն իրանց կաբինետներում ու ոչ մի բան չանեն, դա էլ է հանցագործություն, հա, պարտադիր չէ, որ դու ինչ-որ մեկին սպանես, որ դա համարվի հանցագործություն, երբ որ դու ոչ մի բան չես անում, դա նույնպես հանցագործություն է, երբ որ մեր առաջնագիծը կահավորված չի, պաշտպանված չի, դա նույնպես հանցագործություն է, ինչի համար ուղղակի կարելի է գնդակը հարել, օրինակ հրդեհների, սենց ինչ հրդեհ, ինչի պետք բենզինով ինչ-որ տանեն փեջի մեջ, ինչ-որ բան լցնեն, էդ ի՞նչ է։ Ամեն դեպքում ես հույսով եմ, որ այս տեսանյութը ինչ-որ մեկին կհասնի, հա, ինչ-որ չափով օգուտ կտա, որովհետև իմ ասածը շատ պարզ բան է, ես իհարկե ՊՆ-ում չեմ աշխատել, եթե ՊՆ-ում չգիտեմ մի 2 օր աշխատած լինեի, մի 1000 հատ ավելի էֆեկտիվ բաներ կասեի, բայց այսքանը ես ասում եմ, որ այսքանը գոնե արվի, ինձ թվում է ԵԿ պլյուս կլինի, այսքանը, շնորհակալ եմ։